Երեխեք ջան, անում ենք unboxing, արդեն ասացի, երբ որ Սամը զանգել է Կարաս ազգային սննդի ցանցին, ուշացման հետ կապված շատ մեծ դիտումներ ա երեխեք հավաքել, մենակ 17 800 լայք, ու նկատել ա Կարաս ազգային սննդի ցանցը ու ուղարկել ա հյուրասիրություն։ Հիմա անում ենք unboxing ու տեսնենք ինչ համով բաներ ունենք ստեղ։ Երեխեք, նայեք, քյաբաբ ա, որ Սամուրն ասում էր, մեր քյաբաբն ինչ եղավ։ Ոնց է իր ասում, Սամուր, հələ ասա։ Քյաբաբը ինչ եղավ։ Նայեք, երեխեք, հերթով սա խմորեղեն ա։ Նայեք, հերթով տեսնում ենք Սամի քյաբաբները։ Անցանք ամենահետաքրքիրին։ Շատ սառն ա։ Օ, թաներ է։ Ցամաքսելիս։ Նորից շնորհակալություն Կարաս ազգային սննդի ցանցին։ Մերսի, Կարաս ջան։ Իսկ դու ինչ կասես։ Ես էլ ուզում շատ մեծ շնորհակալություն հայտնեմ Կարաս ազգային սննդի ցանցին։ Այո։ Լավ։ Երեխեք, հիմնականում, եթե անկեղծ իրանցից եք օգտվում, գիշերները, մեր պատվերն էլ, էս Սամի զանգը եղել ա գիշերը 3:30։ Մեր պատվերները հիմնականում կամ իրանց մոտ կնենք, որտեվ իրանք շուրջօրյա են, միշտ իրանցից ենք օգտվում կեսգիշերներին։